Օրեր առաջ հայտնել էինք, որ Գևորգ Մկրտչյանի կինը Քրիստինա Հովանիսյանը առողջական խնդիրներ ունի։ Այս ընթացքում նա պարբերաբար կիսվել է իր մոտ տեղի ունեցած փոփոխություններով։ Հերթական հոլովակում ևս Քրիստինան խոսել էր այդ մասին, նշելով, որ ոչ մի կերպ չի ապաքինվում։ Որդ ողջույն, վաղուց ձեզ հետ չեմ խոսել։ Այսօր որոշել եմ ցենց ինչ որ նոր ձև սարքեմ ազրս, չգիտեմ սազում այնց թե ոչ։ Իրականում ես դեռ հիվանդ եմ, ես չեմ հասկանում, սա ինչ վիրուս է, որ 13 օր է ես այս վիճակին եմ, ունես չի որ օր-օրին զնավ եմ զգում, կամ ստաբիլ վատ եմ, կամ ավելի եմ վատանում։ Ձեզ լավ նայեք, տաքակնվեք, խապոսիկա եղանակը, ու եթե դուք էլ տեսնում եք, որ ձեզ լավ չեք զգում, իմ նման մի ձգձգեք, 5-րդ, 6-րդ օրը նոր գնացեք բժշկի, այլ մի անգամից գնացեք, որպեսզի ավելի չխորանա այդ ամեն ինչը։ Իսկ ես ցենց սիրունացել եմ ու ուզում եմ տանից դուրս գամ, որովհետև ինչքան տանն եմ մնում, այդքան ավելի եմ վատանում։ Նշենք, որ իր տված վերջին հարցազրույցներից մեկում Քրիստինան անդրադարձել էր մի շարք թեմաների՝ ընտանեկան, անձնական ու գործնական։ Զրույցի սկզբում Գևորգն ու Քրիստինան խոսել էին իրենց մանկության տարիներից, ասելով, որ երկուսն էլ ծնվել են Հայաստանի սահմաններից դուրս, Գևորգը Թուրքմենստանում, Քրիստինան Ռուսաստանի Դաշնությունում։ Ես ծնվել եմ Թուրքմենստանում, Աշխաբադ քաղաքում, տատիկս ու պապիկս այնտեղ են աշխատել, հայրս էլ է այնտեղ ծնվել, բայց մաքուր հայ ենք, մի կողմս Սիսիանից, մյուս կողմս Գեղարքունիքի մարզից։ Դպրոց հաճախելիս ծնողներս որոշեցին, որ հայկական դպրոցում պետք է սովորեմ, ու տեղափոխվեցի Երևան։ Վերջին մի քանի տարին, որ այնտեղ ես սովորեցի, քանի որ ինքը փակ երկիր է, բոլորի մոտ հարցեր առաջանում, թե ինչու եմ ես Հայաստանից վերադարձել ու ինձ լավ էին վերաբերվում։ Ես ինձ այստեղ շատ լավ եմ զգում, բայց երբեմն կարոտում եմ այն տարիները, նշել էր Գևորգը։ Քրիստինան էլ իր մանկության տարիների մասին խոսելիս պատմել էր. Ես ծնվել մեծացել եմ Ռուսաստանում, բայց միշտ ցկտել եմ Հայաստան։ Ես այնտեղ հաճախում էի դպրոց ու ինձ դուր չէր գալիս այնտեղի մթնոլորտը։ Ես չունեի ընկերներ, միայնակ էի ինձ զգում ու օտար։ Ինձ միշտ պապիկս կամ քերիս մեքենայով տանում էին դասի ու ուղեկցում տուն։ Եվ Գևորգը եւ Քրիստինան տարբեր հանգամանքների բերումով մեծացել են միայնակ մայրերի ընտանիքներում։ Գևորգի հայրը մահացել է, երբ երկիչը դեռ երեխա է եղել։ Իմ ընտանիքը ամեն ինչ արել է, որ ես ունենամ լավ մանկություն, ապահովված լինեմ, բայց կա բաց, որը ոչ մի կերպ չես կարող լրացնել։ Ես 10 տարեկան էի, երբ պապաս մահացավ, պապաս ինձ շատ է սիրել, ոչ ոք իրավունք չուներ ինձ նեղացնելու։ Իմ ծնված օրվանից մի քանի ամիս անց ինքը քաղցկեղով է հիվանդացել, ու այդ 10 տարիների ընթացքում միշտ ընտանիքս եղել է հիվանդանոցներում, ամեն տարի իրեն վիրահատել են։ Պապայի երազանքն էր, որ ինձ հեռուստացույցով տեսնի, ու այն նպատակը կար, որ թեկուզ այսպես հայտնվեի հեռուստացույցում։ Մեկը ինքը ինձ չի տեսնելու, բայց դա իմ երազանքն էր։ Ես անկեղծ ասած այնքան փոքր էի, չէի հասկանում, որ քիչ է մնացել։ Ընտանիքս ինձ այդ ամեն ինչից մի քիչ հեռու է պահել։ Եղբայրս է այդ ամեն ինչը տեսել, ինքը 15 տարեկան էր, բայց արդեն ուներ 20 տարեկանի մտածելակերպ։ Այդ ամեն ինչից հետո ինքը այդ ամբողջ բեռը իր ուսերին վերցրեց, ու որպես պապա ինքն է կողքից եղել, ու տատիկս է ամեն ինչ արել, ամեն ինչով ապահովել։ Ես շատ բաներ այդ տարիքում չեմ գիտակցել, կարծում եմ 10 տարեկանը շատ փոքր է, որ ինչ որ բաներ հասկանալ, նշել էր Գևորգը։ Քրիստինայի ծնողներն էլ ամուսնալուծվել են ու կապը հայրիկի հետ չի պահպանվել։ Ծնողներս բաժանվել են, երբ ես առաջին կամ երկրորդ դասարանում էի սովորում։ Միշտ իմ ընտանիքում ամեն ինչ արել են, որ ես այդ բացը չզգամ։ Իմ քերիներ իմ հետ խոսում, իմ պապին ես պապ եմ ասում, որ լինի ինչ որ մեկը, ում ես կարող եմ այդպես դիմել։ Ինձ թվում է ավելի շատ հորս որոշումն է եղել կապը չպահելու, որովհետև մայրս երբեք դեմ չի եղել։ Ես էլ որպես երեխա սпасել եմ ինչ որ քայլեր, որոնք որ չեն եղել։ Իմ դասարանցիների հետևից գալիս էին իրենց պապաները, իմ հետևից գալիս էր իմ պապիկը, ու ինչքան էլ իրենք փորձեին այդ բացը լրացնել, միևնույնն է, լինում է սրտումդ փոքրիկ բաց, որ չի լցվում։ Տարիներ հետո ես հասկացա, որ պետք չի սпасել, ինչքան շուտ ես դա բաց թողնում, ավելի հեշտ է լինում ապրել, ասել էր Քրիստինան, ով խոսքի ընթացքում նաև հուզվել էր, եւ Գևորգը նրան շարունակելով ընդգծել էր, որ Քրիստինան միշտ զգացել է այդ ջերմության պակասը եւ շատ հաճախ այն փորձում է իրենից ստանալ։
Մեր մայրերը շատ նման են իրար և շատ ուրախ են, որ իմ ընտանիքից դուրս եմ գալու ու լինելու եմ Գևորգի ընտանիքում, որովհետև այն արժեքները, որ կան իմ ընտանիքում, ես տեսնում եմ իր ընտանիքում։ Միայնակ մայրերը հերոսներ են, ծանր բեռը իրենց ուսերին։ Մեզ միայնակ դասյարակում են ու ես հպարտանում եմ, որ մայրս կարողացել է այնպիսի դասյարակություն տալ, որ հիմա լինեմ այն, ինչ կամ։ Միաժամանակ ընդգծել էր Քրիստինան։ Գևորգն էլ իր մայրիկի մասին խոսելիս պատմել էր. «Մաման ի սկզբանե այնքան ուժեղ է եղել, որ իր կյանքը նվիրել է մեզ. Մայրս պայքարեց, որ ես լավագույն երաժշտական դպրոցներից մեկում սովորեմ. Ինքը մի քանի տարի ինձ հետ եկել է դպրոց, սպասել է ու մենք երեկոյան նոր տուն ենք գնացել. Ու ես ուրախ եմ, որ մամայի այդքան պայքարածը ջուրը չընկավ»։ Գևորգի ամենահայտնի կատարումներից մեկը, որը Անահիտ Կիրակոսյանի և Աղաս Մանուկյանի հետ համատեղ աշխատանքի արդյունքն է, սկանդալի պատճառ դարձավ։ Զրույցին ցածքում Գևորգը անդրադարձել էր նաև այդ թեմային։ Կարծիքներ ուրիշ կերպ են խոսվել հարցազրույցների ժամանակ, բայց մարդիկ կան, որ մտածում են, ես ինչ-որ հարցում խաբել եմ։ Նախ շնորհակալ եմ Անահիտին, Աղասինում են չին և այն մարդկանց, ովքեր մասնակցություն են ունեցել այդ պրոյեկտին։ Պրոյեկտը իմը չի, պրոյեկտը բոլորինս է։ Մենք ի սկզբանե պայմանավորվածություն ենք ունեցել, որ YouTube-ի հարցերով մենք ենք զբաղվում, որովհետև երաժշտական առումով ամբողջությամբ մենք ենք արել, բայց չի եղել միտք, որ գնանք երգենք ու գումարը մենակ ես վերցնեմ։ Գևորգն ու Քրիստինան նաև ներկայացրել էին իրենց սիրո պատմությունն ու ասել, որ պատրաստվում են ամուսնանալ մյուս տարվա սկզբում, նախընտրած օր ևս ունեն։ Ամեն ինչ սկսվել է 2022 թվականին, երբ Գևորգ Մկրտչյանը, տեսնելով Քրիստինա Հովանիսյանի ինստագրամյան էջը, հստակ որոշեց ամեն կերպ գրավել նրա սիրտը։ Նպատակին հասնելու համար երգիչը անգամ խորամանկել էր, առաջարկելով Քրիստինային դառնալ իր հերթական տեսահոլովակի հերոսուհին։ Հենց այդպես էլ կայացել է զույգի առաջին հանդիպումը։ Գևորգը անկեղծ պատմել էր, որ ինքը առաջին հանդիպման ժամանակ մտածել է միայն, թե Քրիստինան իրենից բարձրահասակ չլինի։ Երբ սրճարանից դուրս եկա դիմավորելու, ուրախացա, որ բարձրահասակ չի, նաև մտածում էի, ինչ թեմաներից զրուցեմ, որ երկխոսությունը կարճ չստացվի, մի քիչ շատ ճանաչեմ իրեն», ասել էր Գևորգը, իսկ Քրիստինան էլ իր հերթին հիշելով իրենց առաջին հանդիպումը ասել էր. «Երբ տեսա, հարազատ բան զգացի, տպավորություն էր, որ վաղուց ենք ճանաչում միմյանց և հերթական անգամ հանդիպել ենք սուրճ խմելու և զրուցելու նպատակով»։ Նա նաև նշել էր, որ հանդիպման գնալիս մտածել է միայն, թե Գևորգը գոռոզ չլինի, ասելով, որ ինքը էկրաններից այդպիսի տպավորություն է ունեցել նրա մասին, սակայն հենց առաջին իսկ պահից հասկացել է, որ իր վախերն իզուր են եղել։ Իսկ Գևորգը ասել էր, որ նրան տեսնելով առաջին պահին մտածել է, որ իր խելքին մարդ է գտել և իրականում հենց այդպես էլ կա։ Իսկ անդրադառնալով այն հարցին, թե ինչը կարող է իրենց բաժանել, և Գևորգը և Քրիստինան նշել են, որ բաժանման մասին երբեք չեն մտածել։ Արդեն այս տարվա փետրվարին երգիչը անակնկալ կերպով ամուսնության առաջարկություն արեց սիրելին, հենց իրենց ընկերության մեկամյակին։ Նշենք նաև, որ զույգը պետք է նշանադրվեր դեռևս նախորդ տարվա սեպտեմբերին, բայց պատերազմական իրադրության պայմանավորված նշանադրությունը չեղարկվել էր։ Այդ օրը Գևորգը նաև անակնկալ կերպով էր կազմակերպել սիրելիի ժամանումը և մինչև վերջին վայրկյանները Քրիստինան տեղյակ չի եղել ամուսնության առաջարկության մասին։ «Բնականաբար ես գիտեի, որքան կարևոր է աղջկա համար այդ հիշարժան օրը տոնական տեսք ունենալ»։ Քրիստի վարսահարդարը առավոտյան զանգահարել էր նրան, ասելով, որ մրցույթի է մասնակցում և նրան մոդել է անհրաժեշտ դիմահարդարման և վարսահարդարման համար։ Քրիստը պատրաստված գնացել էր գեղեցկության սրահ, որտեղ իրականացրել էին ամեն բան, իսկ հետագայում Մարիամը, որը կազմակերպում էր ամեն բան, Քրիստին ուղեկցել էր ինձ մոտ, և ինձ տեսնելուց հետո Քրիստը հասկացավ, որ նրան սպասվում է ամուսնության առաջարկություն, և սիրելիս ինձ ասաց «այո»։